Եսօրվա դրությամբ ջրագիծը կառուցում են, բայց եւ այնպես վնասում են հին ջրագիծը, որից հնարավոր չէ օգտվել։ Լրիվ կեղդաջրերը հավաքվում է փոսերում, նորից ներ է ծզվում ջրագծերի մեջ ու այդ ջուրը օգտագործում են ժողովուրդը։ Դիմել ենք բազմիցս տեղեր, բայց լուծում չկա հարցին։ Օրով առաջ փակել ենք ճանապարհը, այստեղ հավաքված են եղել մոտավորապես 400 հոգի մարդ։ Խոստացել են, որ անպայման եսօր պետք է սայլը տեղից շարժվի, դաշտադիմ 20 հոգի մարդ եւ 3 միավոր տեխնիկա։ Պաստորեն գյուղացիները ստեղ են, ոչ տեխնիկան կա, ոչ աշխեգը կա, ոչ էլ բանվորները կան իրենց։ Գյուղապետարան, դիմել են գյուղապետարան։ Վիոլա ջուր։ Գյուղապետարանի միջոցով ուզեցել ենք հասնել մարզպետարան, նաև ինչի՞ չէ, մինչև կառավարություն։ Առայժմս մենք սահմանափակվում ենք նրանով, որ գյուղապետարանը իբր թե մարզպետին էլ են տեղակայ, բայց մարզպետը մինչև հիմա չի բարեհաջել գա այս ժողովրդի դարձավով ապրի 5 ամիսը մենք այս ողբերգական վիճակի մեջ ենք։ Կոնկրետ պատերազմական իրավիճակ է մեր գյուղում։ Բարձրանում ենք սարերի վրայով, իջնում ներքև։ Հաստացի տվյալները բոլոր նկարահանումից հետո Կերևա, հաստացի կա ամբողջ քանդված աշխատանքները, ահա որ անփույթ եւ անպատասխանատու վիճակում ճարագծերը գցել են երեխա դպրոցական աշակերտները փոսերի մեջ, փոսալծումները կատարել են քարերով, բացարձակ ոչ մի կտոր ավազի կտոր չկա, նկարենք նորից ցույց կտանք։ Լծելուց հետո մնացած քարերը, որոնք որ հնարավոր չէ եղել ընդհանրապես հավասարեցնել հողին, տրամբովկա են արել ծանր տեխնիկայով ճանապարհների վրա, նորից ցույց կտանք։ Պարոն Շամշյան, խնդրեմ, այս ջուրը խմում են համայնքի 1500 բնակիչ։ Ամբողջ համակարգը, հին համակարգը քանդել են, ջարդու փշուր են արել, իրենց իբր թե համակարգը քաշել են խողովակներով պլաստիկ։ Դաժե անգամ չգիտենք, թե այդ պլաստիկ խողովակները սննտային բան ունեն, թե չունեն թույլտվություն։ Ռոռոկման ջրի խողովակներով քաշում են բնակիչների համար խմելու ջուր։ Ես եմ մեր կարգավիճակը։ Գյուղը ունի բազմաթիվ խնդիրներ, եւ այդ խնդիրներով ոչ մեկը չեն ապրում։ Դո մեոքի մինա շտաբը չի կնանել։ Ճապ Վերջույթները փակված չէ։ Բոլոր կեղդաջրերը կեղդը հավաքում լսում է ջրագծի մեջ։ Ընտանուրը դիշագործ։ Տաս անգամ ես նախազգուշացրել եմ Աշչեգին, որ տղա ջան, մեզ ձևի չի կարող։ Նախատեսված է եղել ուրեմն սկզբնական շրջանում փորել ինչև 1.80 խորություն։ Հետո չգիտեմ ինչի խորությունը փոխվել է, դարել է 1 մետր, տեղեր կա 40 սանտի, տեղեր կա 60 սանտի, մի հատ ահավոր վիճակ։ Ով շատ է ուզեց է խորգցնել, խորգցրել է, որ սլալով ջուրն իրան տուն ներտա։ Ամեն դեպքում մասնավոր, չգիտեմ ինչ վիճակ է կատարվում, ինչ վիճակ է ստեղ։ Գնանք վերև ընդերից տեսեք, թե ինչ է կատարվում հենց սկզբնամասում։ Յուրաքանչյուր հայ Շինական ազգը եղել է հայ ազգը։ Ոչ մի նախագծող նման ծուր գիտ չի քաշել կյանքում։ Նայեք, մեր ջրագեջի վիճակը տես։ Օծաձև գուկա, ի՞նչն է պատճառը։ Բայց նախագծով տված է ուղիղ։ Ուղիղ գիծ մինչև հադում են գոմի։ Ո՞տես պետք է ջրագեջ, ինչի՞ է էստեղ ասել։ Ինչ են բերել էսպես։ Ո՞վ է ծուտումը տվել, ո՞վ է շեղումը տվել։ Հսկողություն են այն նորմալ են այն, ոչ թե շեղային մարդկանց։ Մենք էլ գուզենք որ Աշտիգի հրայոնին էստանք, մեր Շիրակի մարզը էստանք, որտեղ մեր հարմար է, մոտիկ է, հիվանդանոց է, տավված է, բազարի է, տավված է, համինիքին է, ենդեղ է, ոչ թե էստանք Աշտարագելի։ Բոլոր ծնունդները մեր ընդունում են մենք Աշտարագելի։ Աշտիգի ծննդատունը։ Տանին Աշտիգի ծննդատունը կսեն մեզ են բան բերեք։ Դուք բերեք օրը։ Բանը։
Orde ban tanke. Deve gankam. Çenta edede. Anchi mele. Bana çek mele. Bak işte mezi aveli harmare kaste indi. 20 30 kilometre bir des tankinde hasnik bak. İnde kilometre esti mer gegen esti. Ես ան ուզելի հարց չկամ միայն ուշադրություն դարձնելու եմ։ Մի բան եմ ուզում ավելացնել, ունեմս ես հեղափոխության ակտիվիստներից մեկն եմ եղել։ Ես ոչ թե դեմ եմ եղել ընդհանրապես մարդկանց, դեմ եմ եղել այդ իշխանության բարած քաղաքականությանը, ընդդեմ մինչև մեր գեղի հետ կապված։ Այսօրվա դրությամբ մենք հեղափոխությունը կարծես թե կազմակերպեցինք, որ մեր գլխում պատուհաս սարքենք այսպիսի բաները։ Այսօր անգամ մարդիկ մեզի մեղադրում են, որ ահա ձեր հեղափոխության արդյունքը։ Եթե մեր կառավարությունը գտնում է, որ այս ոռոգման ջրով մենք կարող ենք այս խմելու ջուրը ստանալ և ընդհանրապես վիոլա ջուրը մեզ սպասարկի այս խողովակներով ու կարողանանք ապրել, խնդիր չկա, բայց ամեն դեպքում մեր ցանկությունը մեկն է, որ մենք ընդհանրապես Շիրակի մարզի ռեգիոնի Շորակյանի ժողովուրդ ենք։ Մենք Շիրակի մարզի հետ է մեր ամեն նիստուկացը, ամեն ինչը կապված։ Մենք 72 թվականին Արագածի շրջանը ձևավորվել է Շիրակի մարզից կտրել, բերել են Արտիկի շրջանից, միացրել են Ցաղկավիտի շրջանին, Արագածի շրջանին։ Մենք կընդհանրապես գործ ունենք աշտարակի հետ։ Մեր մարզպետը անգամ չի բարեհաճում, գա 370 ձայն, միաձայն, ես եմ եղել հայտարարողը, ժողովանողը, որ մեր մարզպետին ընտրեք, չճանաչելով իրեն, ոչ անգամ գոնե ելույթ չի ունեցել մեր ժողովրդի առաջ։ Տղեք, բերեք ընտրենք, որպեսզի կարողանանք մարզպետին խնդրենք մեզ օգնի։ Մարզպետն անգամ ես կան բանից հետո, մի անգամ չի մտեք յուղ, մի հատ հարց չի ուզի։ Ես կան անորոշ և անպատասխանատու և այսպես շագերտավոր ասած թկած ունեն մեր վրա, եթե թկած ունեն, մենք ամբողջ յուղով ստորագրա հավաքենք, կազմակերպում հրաժարվում ենք Արագածոտնի մարզից, դուրս ենք գալիս գնում Շիրակի մարզ։ Եթե մեկը կոն կլինի, թող ասեն, մենք քվորում կկազմակերպենք, տեսնենք հլը այս ժողովուրդը վերջը ուր է ուզում գնալ։ Ջուրը գալիս է Շիրակի մարզից, սնունդը գալիս է Շիրակի մարզից, հիվանդանոցը վազում ենք Շիրակի մարզ, բոլոր ծառայությունները օգտվում ենք Շիրակի մարզ, Հրշեջ ծառայությունը մինչև գալիս են Աբարանից, Աշտարակից, Արտիկի Հրշեջները արդեն այմի տղեկը կանգնած են մեր կողքին։ Ինչերիս է պետք էս ձևական, արել են իշխանությունները, քանդել են, հետո մեր գյուղապետարանը 10 գյուղ միացրին, իրար մի գյուղապետ է սարքել, այն բանից մեխաբար մարդ։ Այդ մարդը ասում է, ես է ձեր կողքին եմ, ձեզ հետ, իրա բարերն եմ ես ասում, երեկվա, ձեր կողքին կանգնած եմ, ինչի՞ս է պետք քո կանգնելը, որ 5 ամիս է մենք այստեղ կատաստրոֆիկ իրավիճակում, ոչ մեկը չեն գալիս, չեն օգտվում, չեն օգնում մեզ։ Պետք չի մեզ այդպիսի գյուղապետը, մեզ պետք է նորմալ գյուղապետ, մեզ պետք է այնպիսի մեծ գյուղ է, թող մի գյուղապետ ունենա, գյուղապետն էլ հաստի կառավարություն և մարզպետարան, 10 գյուղին մի գյուղապետ, սերժական համակարգը թողել է ժառանգություն, այսօր մենք տարապում ենք դրանից։ Ինչ ենք շահել, բյուջեն ենք լստում մեր կյանքի ու մեր առողջության հաշվին, ում է պետք դա։ Խնդրում եմ Շամշյան ջան, այս ամեն ինչ արձանագրենք, թող գան, եթե ես սխալ բան եմ ասում, իսկ պատասխանատվության ամեն ինչով ետարգեն։ Չի կարելի մարդկանց այդքան իրավունքները ոտնահարել, թքել մարդու վրա ընդհանրապես և ասել, որ մենք դուք մեզի պետք չեք։ Մենք այդ իշխանությունը 30 տարի լսել ենք այդ իշխանությունների կողմից, մենք խնդրում ենք մեր իրավունքները պաշտպանելով հանդերձ գան, կանգնեն մեր կողքին, վերահսկեն, վերահսկողության կոմիտե կա, կառավարություն կա, չգիտեմ ով կա, այս ինչ վիճակ է, այսպիսի բան առաջ է չի եղել, 30 տարվա մեջ էլ չի եղել, ամոտ է, քանդել չի շինել, այսօր բոլոր մանուկ երեխեքը աղիկային հիվանդություններով տարապում են հիվանդանոցներում, ինչ է սրա վերջը, ցեղասպանություն, ուսում եք ցեղասպանություն, արեք այսպես։ Խնդրեմ ես մեր Շամշյան ջան, մեր խմելու ջուրը երեք պամպես կար, պամպեսներ են միջից հանել, ինչ ասես կա, այստեղ, այստեղ։ Ունանյան ջան, ես վտարային իրավիճակը ստեղծել է շինարարը։ Ոչ մի տրակտորը ոչ մի ժողովուրդ, եթե հանգարց տրակտորը մտավ ստեղ աշխատավ, ինձ տեղը դրանդեղ աշխատի, դու չէ մինչև չկարգավորվի չէ, որտեղ աշխատի դրանդեղ կաչա, այդ կենան ժուրը։
Ինի ջուրը կկաչ այտեներով վերականնեմ։ Հա, վիոլան եկել եմ ես ուղղությամբ։ Չենիկ վերականգնում են հարայրաններ։ Էդվարդիկ թող աշխատի փայտեն տալ։ Չէ, չէ, վիոլայի հետ կապված մենք վերականգնողական աշխատանք ենք շինարարի։ Շինարարի չեմ չենք մինչև վերևի չսկսեք ճիշտ նախագծով իրեն աշխատանքը։ Երեք խոստացել է, ես լավ երիտասարդ եմ, ես եմ ես, Էդո ջան, միած ես այդ Եվ ես խնդրում եմ արել ենք, թող միջոցներ ձեռնարկեք, ես մարդը ինձ թվում է որ ոնց որ թե ճուզենային էլ էլ իր ձևով գուզե շարունակե, գդեք համապատասխան կազմակերպություն է, ինչ է, արագ կարգով, քանի զմերը չեք ես ջուրը կարգավորվի, ես գյուղացիք, ես տանջանքից փրկվի։ Շնորհակալություն գյուղը, մենք ենք սպասարկում, արդիկ տեղամասն սպասարկում, միջամտելը, այսինքն մենք նախ ոչ մի իրավասություն չունենք, պատվիրատուն մենք չենք, որ պատվիրատուն ճիշտ ասած համայնքապետն է կամ համայնքապետարանն է, ես այդպես տեղյակ չեմ։ Մեզանից անցնում է ճարամադակարումը վերականգնել, երբ տեղացրել են բնակիչները, ներգրավել են, դերերին դիմումը ցալիս է։ Քաշում են ներքև, ջուրը քաշում են ներքև, այ արդեզյան ջուրը, ես ենք ապտի քաշե վերջանա, մի իրի գունը վերջանում է, կոպը ճարտա վերջանում է, երեղով, ես եք հարգուն ջուրը կպրծում է, առի գուն ներիքին է, մեր արոտների բարելավման հետ կապված ծրագիր է եղե Գեղաձորի Սարիտ ջուր բերել Նորաշենի դաշտերը։ Այդ ճրագիծը գործել է կոմունիստների ժամանակ, հետո դատարել է գործելուց, դատարել է գործելուց, վերակառուցել են նորից, վերանորոգել են, որպեսզի այդ ջուրը նորից սկսե իրեն աշխատանքը, նորից մարդիկ կարողանան իրենց անասունները ջրել, թեկուզ մենք էլ երթանք, մենք բաժակ ջուր խմենք ամառում, բայց դա չի գործում այսօրվա դրությամբ, բազմիցս անգամ դիմել ենք համայնքի ղեկավարին, համայնքապետին, ես անձամբ իրեն հետ գնացել ենք Գեղաձոր գյուղը, նայել է, ստուկել է, ասել է, որ Քերոպյան ջան, այդ գործը լուծվի, այդ հարցը լուծվի։ Սրանից մի շաբաթ առաջ նորից այդ հարցը տվել եմ, այս գործերի հետ կապված նորից մոտեցա հարցերի, այն էլ չեղավ, այն էլ չեղավ, սա դժվարությամբ կեղնի, որտեղ Գեղաձոր գյուղը մեզի ջուր չի տա, ոնց ջուր չի տա, Գեղաձորից երկու հատ գետ է հոսում, ինչ-որ սովետի ժամանակով տարբեր ճյուղերով, մի փոքր աղբյուր չի ասում այս գյուղին, որ ծրագիր է եղև ծախսեները, համայքնը ներդրում ունի դրա մեջ, ես մարդիկ իրենց թոշակից կտրե փող են ներդրել, որ որպեսի այդ գործողությունը կադարվի և կադարել են, ուր է, ինչի չկա, անասունն է ջարդվում է դաշտը, այստեղ ժողովուրդը, այնտեղ անասունը, անզոր մարդիկ չենք, բայց ուղղակի խնդրում ենք, որ ճիշտ լուծում լինի, անզոր մարդիկ չենք, չենք մեղանջում, այս գյուղը այնպիսի գյուղ է, որ շնորհք ունեցող գյուղ է, շնորհքով մարդիկ են այստեղ ապրում, նորմալ մարդիկ են ապրում այստեղ եւ ապրում են, մեր վրա խաչ չքաշեն, թույլ տան նորից արարելու մարդկանց ապրելու եւ սերունդներ թողնելու։ Գյուղը քարտեզ վրա կամ ես չեմ, մեր գյուղ ունի, մենք մարդիկ ենք, մեր տեղը դիտեն, ես 80 տարեկան կնիկ ելաստիկ ջուր վերցնեմ, որ տանի մանասունը խմեն, վեր ընկա ջրի մեջ, անդեղ քաշին հանեն, եթե ուշ հանեն, ես կխեղտվի, ինչ պետք է եղնի մեր ջերի տերությունը, հարի հետ պետք է ես վիճադի մենք մնանք, հարի հետ, մեղք է ժողովը, անասունը ծարավ, ջուր կխմենք, մի քանի ամիս առաջ թարխունի սոկ, դնենք կպուդուրգով դարդարգը, կանաշ մամուր, էդի խմի ժողովուրդ երեխեքը լուծեն գան, մեն ձերնը հիվընցան, ես է ձեր հալով էլ անգաց, ինչ ըղբտեղն վիճակը մեր ճյուղի, շատ կխնդրեմ միջոցներ դեմարեք։ Ավրիս, բայց չի կարելի այսպես բաններ, չի կարելի այսպես բան, ծոյսի բաղ չերեղե, 91 տարեկան այսպան բան, կարդիկով ես ոչ մի բան չեմ ծեսե, ես ինչ բան, ես ինչ միջակ է, մեղք է գերի, էր ինչել է հետ մեղ ուրուշամ, իրեք ուղղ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 
Շամշան ջան, մեր գյուղին նեմ պիտի ճնջենք, չեն ավելցնենք, դառնա Չորաշեն։ Չորաշեն, Չորաշենը էդի նորություն է, նոր զարգացումները, նոր բաները։ Չորնանք պիտի Չորաշեն դառնա, Չորաշենը։ Գողենը, գողենը, ուրա գողենը։ Ու ինչ գողեն, ինչի մար գողեն։ Հանել են, հանել են, արևի ես։ Նկարել են, նկարել են։ Նկարել են։